Ես աշխատանքի վայրում եմ եղել, ինձ զանգել է մեր բարեկամը, որ մեր տունն էր, ասում էր թուրն են զանգում, ու նայել եմ ոստիկանությունից է, չգիտեմ բացեմ թե չէ։ Ես ընդհանրապես ասել եմ, որ թուրը չբացեն, երբ որ չես ճանաչում ովքեր են եկողները, բայց դրսից ասել են, սա ոստիկանությունից է, եթե չբացեք թուրը կջարդենք։ Ես այդ բան ընթացքում հերախոսով խոսում էի, լսում էի իրենց ցայնը, ասում էին, որ թուրը եթե չբացեք, հերու կանգնենք, մենք կջարդենք, որ ցեզ չվնասենք։ Դրա վրա, որ ես լսեցի այդ բանը, սպառնալիքը, ասեցի, որ բացի դուրը, մենք մեկա ոչ մի բան չունենք տակցնելու, ոչ էլ վախենալու։ Լիանան բացել էր դուրը, մտել էին ներս, ես արդեն հասա մինչև այդ, հասա, նստել էին բոլորը ստեղ, ինձ էին սպասում, ովև մեկ խուզարկություն չէին արել, մինչև որ ես կամ։ Բան, ըստուկեցին ջիրայրի վեշերը, նամակները, թղթերը, չգիտեմ ինչը, մի հատ հերախոս կար Պերցորում, որ չարտվել էր ջիրայրի հերախոսները, Էնի դարան, մի հատ էլ ուրիշ փոքր հին հերախոս կար, Էնի դարան ընդամենը, մեկ էլ ինչ դարան, մի հատ նամակ կար ջիրայրի ընկերներից, որ ստացել էր վաղուց, Էդի դարան, որտեղ չի կարողացան գարտալ, շատ մանր կրված էր։ Մի հատ էլ հիմնադիր խորհրդարանի անհատների ցուցակար մեջ իրենց հեռախոսի համարով էլեկտրոնային փոշտանով եւ այլն, Էդի դարան։